Սնկային հիվանդություններից ազատվեք շատ հեշտ ավանդական միջոցներով։ Սնկերը տարածված են ողջ աշխարհում, բոլոր մայրցամաքներում։ Դրանք փոխանցվում են մարդուց մարդուն, կենդանուց կենդանուն, կարող են օրգանիզմ ընկնել արտաքին միջավայրից։ Հայտնի է 1.5 միլիոն սնկի տեսակ ու 69.000 տարատեսակ։ Դրանից մարդու համար ախտածին են 500-ը։ Սնկերի նկատմամբ իմունիտետը չի մշակվում։ Մենք հիվանդանում ենք սնկային հիվանդությունով այնքան, որքան վարակվում ենք։ Գիտնականները մի հետաքրքիր փորձ են կատարել սնկային հիվանդություն ունեցող մարդու հողաթափերը, պահախցիկ են դրել, ապա հանել 20 տարուց։ Պարզվել է, որ սնկերն այդ տարիներին մնացել են անփոփոխ, այսինքն խիստ կենսունակ են։ Սունկն ու բորբոսը կարող են տհաճ երևույթներ առաջացնել, ընդհանուր թուլություն, գլխացավ, միգրեն, սրտխառնոց, գլխապտույտ, բրոնխիտ, քիտնպանի բորբոքում, խոտատենտ, վերջույթների ռևմատիզմ, դերմատոզներ, թոքային հիվանդություններ եւ նույնիսկ լիարդի ցիրոզ, վարակի աղբյուրները։ Սնկերը մեզ դարանակալում են ամենուր՝ լողափին, ավազի ու խոտի վրա, բաղնիկում կամ սաունայում, լողավազանում, ռեցինե կամ նույնիսկ ծխոտե գորգերի վրա։ Սնկային հիվանդության տարածմանը նպաստում են ջերմությունը, խոնավությունը, օդափոխության պակասը, լվացող միջոցներն ու օճառը, որը հեռացնում է մաշկի լիպիդային շերտը, մանրեների, սնկերի բնական հակատոնիաների հետ միասին ու վարակի համար նպաստավոր պայմաններ ստեղծում։ Հիվանդության նախանշանները. Սնկային ախտահարման առաջին վկայությունը ոտքերի մատների արանքներում, ճեղքերի առաջացումն ու հեղուկ արտադրությունն է։ Դրանից հետո է վարակի հիվանդությունը տարածվում հեղուկների վրա։ Ոտնաթաթի սնկային ախտահարման ժամանակ հիվանդին անհանգստացնում է քորը, անհարմարության զգացումը, տհաճ հոտը։ Սովորաբար սունկը ոտնատակից բարձրանում է թաթի երես, ու աստիճանաբար հեղուկները սկսում են փոփոխվել։ Սկզբում եղունգների ծայրին դեղին շերտ կամ բից է առաջանում, իսկ հետո գույն ամբողջությամբ դեղնամոխրագույն, շականակագույն, կանաչ, սպիտակ, կապույտ, սև երանգ է ստանում։ Խամրում են, դառնում անթափանց, փշրվում, շերտավորվում ու տձևանում։ Եղունգը կոշտանում է, իսկ դրա տակ եղջրային զանգված է կուտակվում։ Երկարատև հիվանդության հետևանքով եղունգը կարող է լրիվ քայքայվել, իսկ եթե հիվանդությունը ժամանակին չբուժվի կամ կասեցվի, ապա այն ոտքերի եղունգներից կանցնի նաև ձեռքերին։ Սովորաբար այս հիվանդությունը տարիներ է տևում։ Վարակման նախանշանները. Հիմնականում հիվանդանում են տարեցներն ու երեխաները, որոնց իմունիտետը թույլ է կամ դեռևս չի պնդացել։ Ռիսկի խմբում են այն մարդիկ, որոնց աշխատանքը ոտքի վրա է, կանգնած, որոնք երակների լայնացում, քերծվածքներ, վերքեր, վերջույթների ցրտահարություն ունեն։ Սունկը սկսում է դրսևորվել քորով, այն սկսում է շրջել ողջ օրգանիզմով շփոթության մեջ գցելով արյունատար ու ավշային համակարգերը։ Ծանրագույն դեպքերում սուրկը թափանցում է անգամ ուղեղի թաղանթ, երբեմն սնկային հիվանդության ժամանակ դիտվում է ավշային հանգույցների մեծացում։ Բուժումն ու կանխարգելումը. Սնկային հիվանդության բուժումը շատ աշխատատար ու ժամանակատար է։ Դրա համար հակասնկային դեղամիջոցներ են կիրառվում, մշակվում է ոչ միայն եղունգը, այլև սնկով վարակված ցանկացած հատված։ Հիվանդանում են բոլորը, ռիսկի խմբում են առաջին հերթին սնկային հիվանդություն ունեցողի ընտանիքի անդամները։ Դրա համար տան անդամներից մեկի բուժման ընթացքում մյուսները ևս պետք է հետազոտվեն ու անհրաժեշտության դեպքում բուժվեն։ Նման կախ հարգելիչ բուժումը կկանխի հետակա կրկնավարակից։ Եթե կասկածներ ունեք, ուրեմն առանց հետաձգելու դիմեք մաշկաբանին, որը համապատասխան անալիզներ կանի ու բուժում կնշանակի։ Այն կարող է լինել տեղային ախտահարման ոչ մեծ հատվածի դեպքում և ընդհանուր։ Փաստերը վկայում են համալիր բուժման արդյունավետության մասին։ Տեղային բուժման համար առաջարկում են հակասնկային լաքեր, որոնք պետք է քսել եղունգներին ու հատուկ քսուկներ, կրեմներ ու լուծույթներ, որոնք կիրառվում են օրեկան 2 անգամ։ Եղունգների մշակման համար պատրաստում են օճառասոդային լոգանքներ 10-ից 15 րոպեով, որից հետո եղունգներից հեռացվում են եղջրացած մեռուկացած հատվածները, այդ նպատակի համար կիրառելով եղունգների խնամքի ախտազերծված պարագաներ։
Բոլոր միկոզներն էլ վարակիչ են, սակայն դա չի նշանակում, որ հիվանդին պետք է մեկուսացնել։ Սակայն արժե խուսափել ձեռք սեղմումից, իսկ լոգանքից հետո լավ կլինի լոգարանը լավ մաքրել, լվանալ հիգենայի բոլոր կանոններով։ Եթե հաճախ եք լինում հասարակական բաղնիքներում ու այնքան էլ վստահ չեք դրանց մաքրության մեջ, ապա ամեն անգամ բաղնիք սաունա լողավազան հաճախելուց հետո ոտքերը մշակեք բորբոսասպիրտով կամ էլ քացախալուծույթով, մեկ ճաշի գդալը մեկ բաժակին, միշտ օգտվեք սեփական հողաթափերից, իսկ ոտքերը լվանալուց հետո չորացրեք, հաճախակի փոխեք գուլպաները։ Սև թուն սուրճ եփեք ու ախտահարված մասը խորասուզեք դրա մեջ առանց խառնելու։ Այդ միջոցը ի դեպ անցկացնում են նաև ոտնաթաթերի ցավը, օգնում ազատվել կրունկների շերտազատված ու կոշտացած մաշկից։ Վանգան ասում է, մի քանի երեկո նման պրոցեդուրան կարող է սպառ վերացնել սունկը, իսկ մաշկը դարձնել հարթ։ Ի դեպ սնկերի սպորները դիմանում են մինչև 100 աստիճան ցելսուս, ամիսները շարունակ պահպանում են ակտիվությունը, իզուր չէ, որ անգամ ծովափին խորհուրդ է տրվում ոտաբոբիկ քայլելուց խուսափել։ Ձեզ ենք ներկայացնում բուժման բաղադրատոմսեր, որը շատ արդյունավետ է։ Վերցնել 200 գրամ տարողությամբ մաքուր տարա և լցնել այնքան քացախով, քացախի մեջ դնել հում հավկիտ և թողնել տարան մութ ու սառ վայրում, մինչև հավկիտն ամբողջությամբ լուծվի քացախի մեջ։ Ձվի թաղանթը դեն նետել, հեղուկը տեղափոխել մաքուր 4 տարայի մեջ և օգտագործել օրեկան 2 անգամ, քսելով հիվանդ եղունգներին։ Բուժումը կարող է տևել մինչև 3 շաբաթ, հիվանդության ախտանշանները պետք է վերանան։ Հիվանդության առաջացումը կանխելու համար կարելի է շաբաթական 1 անգամ մշակել եղունգներն այս լուծույթով։ Եղունգի սնկային հիվանդությունից 3 օրում ազատվելու համար անդրաժեշտ է գոլորշիով փափկեցրած հիվանդ մաշկը օրեկան 2 անգամ մշակել քացախով։ Անդրաժեշտ է եփել թունդ սուրճ և առանց նստվածքը խառնելու ոտքերը պահել դրա գոլորշու վրա։ Այս միջոցը ոչ միայն արդյունավետ կերպով բուժում է եղունգի սնկային հիվանդությունը, այլև մեղմացնում է ոտնաթաթերի ցավը։ Յոդը նույնպես շատ արդյունավետ միջոց է եղունգի սնկային հիվանդությունից ազատվելու համար։ Անդրաժեշտ է հնարավորինս կարճ կտրել եղունգը, ոտքերը գոլորշիով փափկեցնել և յոդը զգուշությամբ կաթեցնել եղունգի տակ։ Այս միջոցով 10-ից 15 օրում կարելի է ամբողջությամբ բուժել եղունգը։ Եղունգի սնկային հիվանդությունը կարելի է բուժել նաև ծովաբողկի միջոցով։ Ծովաբողկը անդրաժեշտ է մանրացնել մսաղացի կամ քերիչի օգնությամբ։ Հիվանդ եղունգը կտրել, վրան դնել 1 լիքը թեյի գդալ ծովաբողկ, վիրակապել և թողնել ամբողջ գիշեր։ Այս գործընթացն անդրաժեշտ է կրկնել ամեն անգամ եղունգը կտրելիս։ Չնայած որ այս մեթոդն այնքան էլ արագ չի ազդում, բայց այն հնարավորություն է տալիս մեկընդմիշտ ազատվել հիվանդությունից, քանի որ բուժման ընթացքում վերանում են նույնիսկ սնկերի արմատները։ Ոտքերի սնկային հիվանդությունները, այդ թվում նաև եղունգները կարելի է բուժել օրեկան 2-ից 3 անգամ մանդարինի թարմ հյութով մշակելով։ Հիվանդ եղունգը քնելուց առաջ տրորել բորաթթվի փոշիով և պարկել քնելու, առանց ոտքերը լվանալու։ Առավոտյան մշակված հատվածները լվանալ լվացքի օճառով։ Սննդի սոդա։ Սոդայի միջոցով ևս կարելի է պայքարել սնկերի դեմ։ Սոդան խառնեք քիչ քանակով ջրի հետ այնպես, որ ստացվի պինդ մասա, ապա ստացվածը կսեք եղունգի վնասված մասին։ Մի քանի րոպե թողեք եղունգի վրա, ապա լվացեք ոտքերը և լավ չորացրեք։ Ձիթապտղի յուղ։ 1 ճաշի գդալ ձիթապտղի յուղը խառնեք օրեգանոյի յուղի հետ և կսեք վնասված հատվածին։ Այս միջոցները կարող են արդյունավետ լինել սնկերից ազատվելու համար։ Դրանք կարելի է օգտագործել մի քանի շաբաթների ընթացքում, եթե ալերգիկ ռեակցիաներ չեն առաջանում։ Եթե դրանք չեն օգնում, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը։ Կարելի է սոխը հարել բլենդերով կամ էլ մանր կտրատել, ապա թաց տամպոնով ստացվածը կսել եղունգի վնասված հատվածին և թողնել 30 րոպե, ապա լվացեք այն և չորացրեք։ Մենք առաջարկում ենք ևս մի 2 բաղադրատոմս, որը կօգնի պայքարել սնկային հիվանդությունների դեմ և կվերացնի կոշտուկները։
10 դեղահաբ ասպիրին, 3 ճաշի գթալ թարմ կիտրոնի հյութ։ Պատրաստման եղանակը եւ օգտագործումը։ Մանրացնում ենք ասպիրինը եւ խառնում կիտրոնի հյութի հետ, մինչեւ միատար զանգված ստանալը։ Մաքրում ենք ոտքերը օգտագործելով օճառ եւ սկրապ։ Քսում ենք ոտքերին ասպիրինով միջոցը։ Թողնում ենք ոտքերին 30 րոպե։ Լվացեք ոտքերը տաք ջրով։ Վերացրեք վատ մաշկը պեմզա քարի միջոցով, լվացեք ոտքերը և լավ տրորեք, կսեք հատուկ ոտքերի կրեմ, ցանկացած առողջական խնդրի դեպքում դիմեք բժշկի, մի զբաղվեք ինքնաբուժությամբ, ժողովրդական միջոցներ կիրառելուց առաջ խորհրդակցեք մասնագետի հետ, այլապես կարող եք վնասել ձեր առողջությունը, եղեք առողջ։